Հա, եղել է որ չեմ մոտեցել են, հետս խոսացել են, ասել են բան ենք պայմանավորվել, եղել է որ չեմ հիշել, բայց իմպրովիզացիայով նույնիսկ ցելի սցենարը պատմել եմ, թե ինչ պետք է նկարենք, որոշել է, հեսա պետք է ցես գրեի կակրած, իմ դեպքում ցես բան են որոշել ու իմպրովիզացիա սաղ ասել եմ, այդքանը։ Լավն է։ Հիմա դրանց ստին ասում են իմպրովիզացիա, էլի։ Դե հիմա գուշակեք թե ում է մոտեցել, հենց որ ձեզ մոտեցել է։ Դե ինչ սկսում ենք բլից հարցումը։ Երբևիցե ասենց ասած խայտարակ եղել ես բեմի վրա։ Այ, չէ։ Մի քանի անգամ եմ եղել եմ խոսնակ, մի քանի անգամ ա եղել, այդ խոսնակ լինելս պատասխանատու եմ մոտեցել։ Հավատում ես ճակատագրին։ Չէ, մեր ձեռքն է ամեն ինչ։ Երբևիցե ուզել ես հումորը թողես։ Թարգես հումորը ամեն ճիշտ։ Գալիս է այդ մտքերը, բայց ցրում եմ, արագ ցրում եմ, շատ չեմ խորանում։ Արագացում չի։ Ընկերներիդ մանուկ երեխա ժամանակ ցենց ասած ծիծաղացրել, ուրախացրել, ինչ-որ փոքրիկ ներկայացումներ։ Ներկայացումներ չէ, բայց ես ամենացինիկն եմ եղել, հենց դες ցինիկ էլ ասել են ինձ փոքր ժամանակ, որովհետև ամենացինիկն է, անդադ ծիծաղացնեի, ես էլ ծիծաղայի։ Վախենում ես առանց աշխատանք մնաս։ Չէ, ես նույնիսկ այդ վախը հաղթարելով եմ գործից դուրս եկել, ուղղակի գործից դուրս եկել, առանց իմանալու գովազներ կունենամ, թե չէ։ Երբևիցե իմպրովիզացիա արես իրական կյանքում, այնպես ինչպես ցենց ասած հումորի մեջ։ Հա, եղել է որ չեմ մոտեցել են, հետս խոսացել են, ասել են բան ենք պայմանավորվել, եղել է որ չեմ հիշել, բայց իմպրովիզացիայով նույնիսկ ցելի սցենարը պատմել եմ, թե ինչ պետք է նկարենք, որոշել է, հեսա պետք է ցես գրեի կակրած, իմ դեպքում ցես բան են որոշել ու իմպրովիզացիա սաղ ասել եմ, այդքանը։ Լավն է։ Հիմա դրանց ստին ասում են իմպրովիզացիա, էլի։ Դե հիմա գուշակեք թե ում է մոտեցել, հենց որ ձեզ մոտեցել է։ Հավատում ես հաջողությանը, որ բախտը բերի հաջողությունը գա։ Չէ, էլի մեր ձեռքում է։ Փորձ ունեցել եմ, չէ, հաջողություն գոյություն չունի, պետք է աշխատես։ Հաճախ ես այլ հումորային, ասած ներկայացումներ նայում։ Ներկայացումներ չէ, ներկայացումներ չեմ գնում։ Շատ քիչ եմ, տարվա ընթացքում 1-2 անգամ կարող է ինչ-որ ներկայացման գնամ, բայց որ հումորային գնամ, չէ, այսինքն ստենդափների կամ ինչ-որ հումորային ներկայացում, չէ։ Երջանիկ ես որպես հումորիստ։ Շատ։ Սիրած հոբիով ես զբաղվում, ոնց կաս երջանիկ չլինես։ Ու փողա բերում այդ հոբիտ։